Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարությունը յուրաքանչյուր տարի ընտանի կենդանիների պատվաստում ծրագրի շրջանակում իրականացնում է կենդանիների վարակիչ հիվանդությունների, այդ թվում նաև կենդանիների և մարդկանց համար ընդհանուր վարակիչ հիվանդությունների կանխարգելման ուղղված անասնահակահամաճարակային միջոցառումներ հետևյալ հիվանդությունների նկատմամբ. Բրուցելիոզ, խոշոր եղջերավոր կենդանիների տուբերկուլյոզ, սիբիրախտ, մանր եղջերավոր կենդանիների բրադզոտ, դաբախ, պաստերիլյոզ, խշխշամպալար, լեպտոսպիրոզ, խոզերի դասական ժանտախտ, թռչունների Նյուքասլ հիվանդություն։ Հիմա մենք ունենք 4 պատվաստում ունենք այս գառնանը, սպասում ենք դեղորայքը, որ ներմուծվի տան, ու այս անգամ ոնց որ շուտ են տալու, փետրվարին խոստացել են տան, ունենք սիբիրախտի պատվաստում, պաստերելյոզի, դաբաղի, խշխշամպալարի, 4 հիվանդության համար նախազգուշական պատվաստում ենք ուղարկում սարը, աշնանը նորից, էլի գալիս է նորից պատվաստում ենք մստուրային շրջանակն։ Օձուն համայնքն ունի շուրջ 1500 գլուխ խոշոր եղջերավոր անասուն, այդ պատճառով գյուղը նաև 2 անասնաբուժ ունի, վերջերս 2 անասնաբուժների պարտավորությունների շրջանակն ընդլայնվել է ու պատվաստումներ իրականացնում են նաև Հարևան Հակվի գյուղում։ Անասնաբուժը նշում է, որ վերջին 10 տարում Օձունում կենդանիների հիվանդությունների բռնկումներ չեն եղել, իսկ ահա Հակվիում նախորդ տարի խոզերի աֆրիկյան ժանտախտի դեպքեր գրանցվեցին։ Կարանտինը դրվեց, հիվանդության այդ, ասենք, կենդանի որևէ հիվանդ էր, ասենք, սատկել էր, հոր կփորեցին, բեկարի հոր ունեն։ Լցին մեջը որնել, որ առողջ չէր, նրանց էլ սատկացին, լցին, ընդեղ որ վարակը, խոզը չլնի, վարակը վերանա։ Անասնաբուժներն այսօր պայմանագրային աշխատողներ են, որոնց վարձատրությունը շատ ցածր է, ասում է անասնաբուժը մանավանդ, որ աշխատանքը շատ է, հատկապես պատվաստումների շրջանում անասնաբուժները բազմաթիվ խնդիրներ են հաղթահարում, ասենք յայլաներ հասնելու ու տեղում պատվաստումներ կատարելու ժամանակ, լինում են նաև դեղորայքի ուշացման դեպքեր։ Պաստելոզ անցյալ տարի տվին մայիսին, կենդանիները արոտային շրջանում էին, յուղապետ ետել են գնացել սարը, բռնելը կարակա, սրսկելը կարակա, հնարավորությունները սուղ է, էլի պետք է գոնե մսուրային տան, այստեղ սրսկենք, պատրաստ կնայել, որ սարի խնդիրների առաջ չկան։ Անասնաբուժ հոր մասնագիտությունն ունի նաև Արթուրը։ Ճիշտ է, հոր նման կարմիր դիպլոմով չի ավարտել, սակայն սովորելուց հետո աշխատել է իր մասնագիտությամբ։ Որոշ ժամանակ նվազագույն աշխատավարձով աշխատելուց հետո որոշել է զբաղվել անասնապահությամբ, հիմնել փոքր անասնապահական տնտեսություն։ Արթուրը նշում է, որ հողագործությունը եկամտաբեր չէ, իսկ անասնապահության միջոցով կարողանում է եկամուտ ստանալ, մանավանդ որ վերջին տարիներին մսի գինը բարձր է։ Ես գոհ եմ մսի գինից, շատ գոհ եմ, քանի որ ես սարից 10 տարի առաջ, որ հիմնական մանասունները մորթել կամ վաճառել, հիմա խոսքի կես գնով եմ, հիմիկվա գնի հետ համեմատած կես գնով եմ այն ժամանակ տվել, իսկ հիմա շատ լավ է, դաժե որ մի քիչ էլ իջնի, այսօրվա դրությամբ գնի սահմանը, մի քիչ էլ իջնի, էլի ձեռնտու է, ես իրացման խնդիր ընդհանրապես չունեմ, միշտ մտածել եմ, որ եթե այսքան անասուն ես սպահում եմ, սրա կրկնապատիկն էլ լինի, ես էլ իրացման խնդիր չեմ ունենա, քանի որ կա ամբողջ Հայաստանով մեկ մսավաճառ, թե կուզ միս կոմբինատ, որ կարող ես քու միսը իրացնել, իսկ գինը նորմալ է, գինը խնդիր չկա։ Առաջիկայում էլ Արթուրը մտադիր է ընդլայնել անասնակոմերի տարածքն ու ավելացնել անասունների քանակը։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր։